Ինչպես գիտեք, մենք հայտարարել էինք, որ պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի թիկնազորը ծեծել է ռազմական ոստիկանության ենթասպա Հովհաննեսյան Կարոյին։ Եվ այլն թերթերը վեկալ են տպին, որ մեր աղբյուրները հայտնեմ են, թե ինչ աղբյուրը հայտնեմ ես չգիտեմ, են մեկն էլ գրեմա, ինտերնետ եմ, լուրել եմ ֆռը, ինտերնետ եմ, որ բանը Սուրեն Պապիկյանը վայիշնիկ ծեծ է, Սուրեն Պապիկյանն էլ վաց Սուրեն Պապիկյանն էլ հետքը մա, ասում է, ես մարդ չեմ տպել։ Ու մամուլը տպմա, բնան հերքեց։ Բեյնի փոստ։ Վարդան Ղուկասյանը հայտարարեց։ Ո՞նց հայտարարեց։ Կորտեջը գալիս է, դարպասները ուշ են բացվում, մի րոպե հետո, որովհետև առանց զգուշացնելու են մոտեցել, հակարծակի։ Բայժնիկը, ռազմական ոստիկանը դարպասները բացում է, ախրանան անցնում է, Վայշնիկը տանային, տանում են Սուրեն Պապիկյանին, տեղավորում են և հետ են դառնում, գալիս են ռազմական ոստիկանին, անում են կուկուլալա տումամբա։ Բիզինդիր, ատեղ Սուրեն Պապիկյան կար, որ դու գրեմ եք Սուրեն Պապիկյանը հետայեկ է և ծեծել է ռազմական ոստիկանին։ Ես Սուրեն Պապիկյանի անունը տվել եմ, ես ասել եմ մի ախրանան։ Եվ բնականաբար, բնին պիտի ասեր նման դեպք տեղի չունեցի, բա խոմ չէր ասի, հա, եղել ա։